Հովանես Հովանես Հովանեսյան Դուք բերեցիք երկու օրինակ՝ Պաշտպանության նախարարության, Ներքին գործեր ազգային անվտանգություն, բայց եկեք չմոռանանք, որ Պաշտպանության նախարարությունը զբաղված է այլ գործառույթներով, այսինքն արտաքին ճշնամու հետ, այսպես իսկ ներքին գործերի նախարարության անվտանգությունը նաև ունի ներքին գործառույթներ։ Եվ դա բերում է որոշակի ակնհայտություն, երբ որ դու քաղաքական թիմի անդամին ենթադրենք, օրինակ, 26 տարեկան երիտասարդին տանում ենք ներքին գործերի նախարար կամ անվտանգության ծառայության ղեկավար ենք նշանակում։ Իմ կարծիքով ստեղ խնդիրներ կարան առաջանան, նաև հաշվի առնելով այդ ինստիտուտների, մենք խոսում ենք նաև ինստիտուտների զարգացման մասին, բայց այդ ինստիտուտները կարող են փլվել դրանից հետո, որովհետև հաշվի առեք տարիներ շարունակ այդ համակարգում աշխատած մարդկանց վերաբերմունքը, երբ որ գա 25-26 տարեկան որևէ երիտասարդ իրենց ղեկավարելու, գեներալների եւ այլն եւ այլն, հասկանում եք, հոգեբանական լուրջ խնդիրներ կարան առաջանան, եւ ըստեղ մենք կարող ենք խնդիրներ ունենանք։ Համաձայն եմ, կիսում եմ ձեր կարծիքը, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծենք, որ մեր հասարակությունը, եթե որոշել է, որ 25 տարեկան անձը կարող է օրենք ընդունել ազգային անվտանգության հարաբերությունները կարգավորման ուղղությամբ, որը պահանջում է ավելի շատ փորձառություն, ավելի շատ իմաստություն և ավելի շատ գիտելիք, ապա ազգային անվտանգության ղեկավարը կատարմամբ է զբաղվում այդ օրենքների, ավելի բարձր չափանիշները պետք է օրեստված չլինի։ Բայց նորից եմ կրկնում, որ եթե այստեղ խոսքը գնում է չափանիշների բարձրացման մասին, ապա պետք է մտածենք բոլորին այդ չափանիշները ոչնչելու մասին։ Դրա համար այստեղ չասեմ խտրական վերաբերմունք է առանձին Պաշտոնյաների նկատմամբ, բայց որոշակի տարկ կա, որովհետև ամեն դեպքում ինձ համար պարլամենտական երկրում ավելի բարձր առաքինության պաշտոն, քան պատգամավորի պաշտոնն է, չկա։ Եվ այդ պատգամավորի համար մենք սահմանում ենք 25 տարեկան լրանալը, կրթության ցենզը չենք սահմանում եւ այլ եւ այլ։ Եթե այդպես ենք սահմանում, ապա ինչու ոչ այն անձին, ովքեր այդ անձի որոշումներն են ի կատարածելու, օժտված լինեն ավելի բարձր չափանիշներով։ Արձագանք։ Նայեք, այդ կանել համաձայն չեմ այդ բաժանման հետ, որովհետեւ այստեղ դու ավելի շատ մի քիչ կոպտացնում եմ, միգուցե սրում եմ, ավելի տեսական գործառույթ ես իրականացնում, նեղ ավելի գործնական, եւ շատ հաճախ այդ գործնականը շատ ավելի դժվար է, որովհետեւ դու շփվում ես բազմաթիվ մարդկանց հետ, նորից եմ կրկնում, մարդկանց, ովքեր 30-40 տարի միգուցե ապրել, աշխատել են այդ համակարգում, եւ ինչ երիտասարդ, որը չունի ինստիտուցիոնալ հիշողություն, որպես գործադիրից եկած մարդ եմ ասում, նաեւ ինստիտուցիոնալ հիշողություն չունի եւ տանում դնում ես այդպեսի մի պատասխանատու պաշտոնի, դրանից հետո ես չգիտեմ, համակարգը կարող է այսպես բան ապրի, ճգնաժամ ապրի կամ բան, հեղափոխական մոտեցման տեսանկյունից ձեր ասածը բավականին ընդունելի է, որովհետեւ երբ որ դու համակարգից ես մարդ վերցնում, ինքը փոփոխությունների ավելի դժվար է գնում, ավելի կոնֆորմիստական, հեղափոխական մոտեցման տեսանկյունից գալիս է նորը եւ սկսում ամեն ինչ փոխել, բայց այդ փոխելու ընթացքում կարող է քանդի ամեն ինչ։ Միանշանակ համաձայն եմ նաեւ այդ դիտարկման հետ, այստեղ երկու ուղղությունն էլ պետք է հաշվի առնենք։ Ես պատահաբար չեմ ասում, որ եթե ազգային անվտանգությունը հանում ենք, դարձում ենք սահմանադրական մարմին, այլ չափանիշներով բացառապես պետք է առաջնորդվենք, բայց հիմա որ դուք դարձրել եք, դուք չէ՞ էլի սահմանադրության կառավարության կազմում եք գտնվում, այդ տրամաբանությունը պետք է չխեղվի, այդ տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք, այնպես որ այստեղ խնդիրը այլ է, իսկ հեղափոխական իրավիճակներում բնականաբար նաև այս օրենսդրական նախաձեռնության խնդիրներից եւ հիմնավորումներից մեկն էլ այն է, որ մենք այդ համակարգերում կարողանանք լուրջ փոփոխություններ մտցնենք, որովհետեւ այսօր ամբողջ Հայաստանում դուք գիտեք, որ հասարակությունը պահանջում է նաև ամբողջ արդարադատության կամ իրավապահ համակարգի փոփոխություններ, բայց իրավապահ համակարգի փոփոխությունները միայն դատավորներին փոխելով չէ, կամ սահմանադրական դատանի դատավոր անդամներին փոխելով չէ, դա սկսում է ներքևից, որովհետև հանցավորության դեմ պայքարը միայն դատավորը չի անում, դատավորը վերջի այցյան է, պետք է սկսվի սկզբից ոստիկանից եւ ազգային անվտանգության ծառայողներից, դրա համար հեղափոխական տրամաբանության շրջանակներում եւս դա տեղավորվում է։